սենց աղջիկը դիլահորը հարգում, հա? Ուզում ասի, որ ցանկացած ժամանակ կարող է թքած ունենալ հոր խոսքի վրա ու կարող է անցնել հոր խոսքի վրայով, դաժե հոր վրայով։ Չէ, սխալվում ես, ծավալտանում, սխալվում ես։ Դու որ սխալվում եմ, բեր աչկատ կողի աչկը, սուրա։ Ջահում, դու գնա հյուրերի մոտ, ես կզանգեմ, հեռախոսքը անջատած է, ուր զանգեմ, սպանին կզանգեմ։ Ճիճվի անունը մյուս անգամ ես տան մեզ չտաս, իսկ ես առած աղջկան, իսկ կթեից բերելու եմ։ Սավտան եմ, էրեխ եմ, մեղք չունի, ինք սպո ինչ է ասել հյուրերի մասին, սեղանի շուշ մստաց էին, որ սպո զանգեր եմ, խնդրում եմ ինչ է վերջ լսի, Սավտան։ Երևի ասնում, արդեն չապես դուր սարք էր, որ հանկարծ բանում չկասկացի էլի, կամ էր հակարտը չմոտ տիստեղ կրի մրիվ սարքի։ Աղջիկը թքել աղոքուս մեջ, բայց ոչ ինչ, ես դրա կթերից կբերեմ ես ամեն ինչը, պաստորեն էդ լագոտը Բալայանի խոսքն ինձնից բարձրատ ասում, այն ինչ հակարակը պիտի լիներ, ինձ պիտի լսեր, ոչ թե էդ լագոտին, լավ։ Ոնց չես հասկանում երեխում, ոնց չես ուզում հասկանալ դու երեխում։ Դու ասացս լավ հիշի, աղջկա կթերից բերելու եմ ես, ես դրա։ Դու էլի ականջաստելու մաղջ է։